Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, Քիդաժողով, Սևրի պայմանագրի և Գիրիկյու անկախության 100-ամյակ։ Արևմտյան Հայաստանի մուշնանքին մեջ արգրավեր է անտիկ ժամանակաշրջանին պատկանող ոսկե ցուլագդոր։ Ստեփանագերդի մեջ պատանեկան մարզաառողջարանային կետրոն կգարուցվի։ Սուրյո վարչապետը ստուգել է Փանյասի նավթամթերքի վերամշակման գործարանի վերանորոգման աշխատանքները։ Հայաստանի արտաքին գործոստնախարարությունը պատասխաններ է Իլհամ Ալիևի հայտարարությանը։ Այսօր Կոմիտասի դարեթարցն է։ Սեպտեմբերի 26-ին Արևմտյան Հայաստանի Երևանյան Քրասենյակի նիստերու թահլիճին մեջ տեղի ունեցավ Քիդաժողով, Սևրի պայմանագրի և Գիլիկյու անկախության 100-ամյակ խորաքիրով։ Քիդաժողովի ընթացքին ելույթներով հանդես եկան փանախոսներ, որոնք բաց անմիջական քննարկում ձավալեցին ներկաներուն հետ։ Մասնագետները իրենց հուզող հարցերը ուղեցին փանախոսներուն և ձավալված հարց ու պատասխանի ժամանակ ստացան սպարիչ պատասխաններ։ Քիդաժողովը եզրափակեց Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը, իր ելույթին անդրադառնալով Գիլիկյու անկախության և Սևրի պայմանագրի 100-ամյակի իրավական կողմը։ Քիդաժողովի երկրորդ մասը տեղի ունեցավ Սամուել Ղարաբեդյանի Արևմտյան Հայաստանի պատմական գոթողները ներկայացնող ցուցադրություն։ Այս տարի Արևմտյան Հայաստանի Երևանյան Քրասենյակին մեջ նախադեպված շարք ու միջոցառումներ գաված կորոնավարակի հետ հետաձգվեցան, բայց անոնք մոտաբակային անպայման տեղի ունենան։ Ավելի մանրամասն տեղեկություններու համար հետևեցեք մեր նորություններուն։ Արևմտյան Հայաստանի մուշնահանքի հասկոյ քավարին մեջ արգրավեր է 5 կիլոգրամ 250 գրամ ոսկե ցուլագդոր, որը կպատկանի անտիկ հունական ժամանակաշրջանին։ Ըստ նահանգապետարանի կողմ կատարված հայտարարության, նահանգի ոստիկանության հրամանատարության ջոկատը խուզարկություն կանցկացնե մշակույթի և բնական ունեցվածքի մաքսանենկության շրջանակներուն, որուն հիման վրա ճանապարհային անցագետին կանգնեցված փոխադրամիջոցին հայտնաբերվեր է 2 մասի բաժնված 5 կիլոգրամ 250 գրամ գշրող ոսկե ցուլագդոր, երկու կասկածյալները ֆերմանի ընդարգվել են։ Արցախի հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը սեպտեմբերի 25-ին ընդուներ է բարերար Վլադիմիր Ավաքյանին, երկրի ղեկավարի մոտ, Արցախի հանրապետության քաղաքաշինության և ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի ու զբոսաշրջության նախարարներու մասնակցությամբ քննարկվել է համաֆինանսավորման սկզբունքով Ստեփանագերդի մեջ արդի պահանջներու համապատասխան պատանեկան մարզաառողջարանային պարապմունքներու և ժամանցի կետրոնը ստեղծելու ծրագիրը։ Հանրապետության նախագահի առաջարկով հանդիպման մասնակիցները այցելել են կետրոնի կառուցման տարածք և դեղային վրա ծանոթացել են նախագիծով նախատեսված հնարավորություններուն։ Արայք Հարությունյանը նշել է, որ առողջ սերունդ թաստիարակելու և երկրի մեջ մարզական կյանքը զարգացնելու համար նման կենտրոններու ստեղծումը շատ կարևոր է և հետագային ևս պետության կողմէ գխրախուսվի մարզական նոր սրահներու բացումը։ Սուրյո վարչապետ Հուսեյն Արնուսը ստուգել է Թարթուս նահանգին մեջ գտնվող Պանյասի նավթավերամշակման գործարանի վերանորոգման աշխատանքները։ Հուսեյն Արնուսը հանդիպում անցկացուցել է Պանյաս նավթավերամշակման ընկերության կետրոնագայանին մեջ, որուն մասնակցել են Սուրյո նավթի և հանքային ռեսուրսներու նախարար Բասամ Թոմը, Թարթուսի նահանգապետ Սաֆուան Աբուսաաթին և վերամշակման գործարանի տնօրեն Բասամ Սալամը։ Վերանորոգման ստուգման ժամանակ Հուսեյն Արնուսը նշել է այն չանքերը, որոնք գործեր են տեխնիկները, հանրապետության խոշորակույն նավթավերամշակման գործարաններն մեկը արագ վերակորձարկելու համար է։ Վարչապետի խոսքով Սուրյո կառավարությունը պաշարել ասադի գլխավորությամբ կցուցաբերել բոլոր անհրաժեշտ օժանդակությունները աշխատանքները ժամանակին ավարտելու համար։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարության մամուլի խոսնակ Աննա Նախթալյանը մեկնաբանել է Ադրբեջանի նախագահի ՄԱԿ գլխավոր ասամբլեայի նստաշրջանին ունեցած ելույթը։ Ստորև մասամբ կներկայացնենք մեկնաբանությունը, տարածաշրջանի ժողովուրդները ժառանգել են բարդ հակամարտություն, որը վերջնական հանգուցալուծումը կենթադրի այնպիսի դարբերակի համացայնեցում, որը ընդունելի կլինի Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի ժողովուրդներու համար։ Հայաստանի և Արցախի մեջ ձևավորվել են իշխանությունները, որոնք ստացել են ժողովրդական քվե և պատրաստ են երկխոսության մեջ մտնել Ադրբեջանի ժողովրդի մանդատը վայելող իշխանություններուն հետ։ Այսօր Ադրբեջանի իշխանությունը աշխարհով հանդես կուկա որպես ավտորիտար և ռեպրեսիվ ռեժիմ, որը կօգտագործե բոլոր հնարավորությունները, այդ թվին կորոնավարակը, սեփական ժողովրդին հարստահարելու և լրացնելու համար։ Դարաձաշրջանին մեջ կորձունինք իշխանական համակարգի մեջ, որտեղ արժեքները փոխարինված են անցի դինաստիայի և սեփական հարստության պաշտամունքով, իսկ շահերը գենթատրեն ժառանգության վրա հիմնված իշխանության պահպանումը ամենքինով։ Ցավալի է, որ այդ ամենքինը վճարել և կվճարեց այն են զրկված Ադրբեջանի ժողովուրդը։ Կոմիտասը Սողոմոն Քևորքի Սողոմոնյանը ծնած է 1869 թվականի սեպտեմբերի 26-ին Օսմանյան Գայսրության Գուդինա քաղաքին մեջ։ Անուրախ ու զրկանքներով լի էր Կոմիտասի մանկությունը, անգործ ընծուցած է մորը, երբ նույնիսկ 1 տարեկան չէր։ Հորս պահվածության պատճառով երեխայի խնամքի իր վրա վերցուցած է մեծ մայրը,
7 տարեկանին Կոմիտասը ընդունվել է դեղի 4-ամյա թբրոցը, որը ավարտել է Եդքայրանոր Ուղարգաձե բուրսա ուսումը շարունակելու։ Վերջինս Կոմիտասին չհաջողվեցավ եւ 4 ամիս անց անդունդ արձավ Փոլորովին որբացած. «Վախճանա ձեր հայրը»։ Իսկ Սոմոնը ընդամենը 11 տարեկան էր, թափարական փոքրիկ երկիչ։ 1881 թվականին Գուդինայի պանահայր Թերցակյանը պետք է մեկներ էջ միածին եպիսկոպոս ծելնատրվելու։ Կաթողիկոսի խնդրանքով անիր հետ մեկ ցայնեան, որ տղա պետք է դաներ էջ միածնի հոգևոր ջմարան ուսանելու։ 20 որբ երեխաներն ընդրվեցավ 12 ամյա Սողոմոնը։ 1890 թվականին Սողոմոնը ծելնատրվեցավ Սարգավակ։ 1893-ին անավարտեց ջմարանը, ապա անոր շնորվեցավ Ափեղայի աստիճան և դրվեցավ 7-րդ տարի նշանավոր փանաստեաց շարականներու հեղինակ Կոմիտաս Կաթողիկոսի անունը։ Ջմարանին մեջ Կոմիտասը նշանակվեցավ երաժշտության ուսուցիչ։ 1895 թվականին Կոմիտասը օծվեցավ վարդապետի հոգևոր աստիճանով։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքեն։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Կոմիտաս Կարունա աստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։